Արցախի հանրապետության ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ 27 կողմ 3 դեմ եւ 1 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ ընդունել է ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Ըստ էության խորհրդարանի կանոնակարգը բաժանվել է 3 մասի՝ падգամավորների կարգավիճակի մասին օրենքի, ԱԺ կանոնակարգի եւ ազգային ժողովի աշխատակարգի։ Ներկայացվել է 95 առաջարկություն, այդ թվում բովանդակային եւ խմբագրական։ Որոշ առաջարկություններ ընդունվել են որպես գաղափար ապագայի համար, որը պայմանավորված է նոր սահմանադրության դրույթների գործողության մեջ մտնելու ժամկետների հետ։ Համահեղինակների նախաձեռնությամբ նույնպես կատարվել է մի շարք փոփոխություններ, այդ թվում առաջարկվել է մշտական հանձնաժողովների նախագահների համար ազգային ժողովի աշխատակազմի հաստիքացուցակով օգնականի վճարովի հաստիք սահմանել։ Արդյոք կա այդ հաստիքի անհրաժեշտությունը։ Գաղափարի հիմնական հեղինակը ես եմ, եւ ասեմ ինչ մոտիվացիաներ ես ունեմ։ Իհարկե կարող է լինել տարբեր ընկալումներ, տարբեր մոտեցումներ։ Իմ մոտեցումը հետեւյալն է, որ կարիք ունենք զուտ մասնագիտական օգնության եւ օժանդակության։ Իմ առաջարկությունը եղել է, որ այդ վճարով օգնականները լինեն անպայման հայեցողական, ինչպես գիրացվի։ Դա կախված է ամեն հանձնաժողովի նախագահից։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արսեն Արստամյանը հիմնավորեց առաջարկված, բայց չընդունված գաղափարները։ Դրանք են հանձնաժողովի նախագահի տեղակալի կրճատում, ամսվա կտրվածքով երրորդյա նիստերի կազմակերպում, համամասնական ընտրակարգով ընտրված падգամավորի խմբակցությունի դուրս գալու կամ հեռացվելու դեպքում մանդատի վայր դնում։ Գուցե ոչ մշտական հիմունքներով գործող խորհրդարանի պարագայում արդարացված էր ունենալ մշտական հիմունքներով գործող հանձնաժողովի նախագահի տեղակալ, բայց այսօր արդեն իմ կարծիքով արդարացված չէ։ Երրորդյա նիստերի անցկացման գաղափարի ներդնումը նաև դրդապատճառ կհանդիսանար падգամավորական առավել հաճախակի օրենսդրական նախաձեռնությունների, օրենքները հապճեպ չընդունելու, իսկ անհրաժեշտության դեպքում նաև հոդված առ հոդված քննարկման։ Կուսակցական պատկանելությունը փոխելու հիմքով մանդատի գործողության դադարեցումն այն հիմնական իրավական միջոցներն են, որոնք ապահովում են մինչև հաջորդ խորհրդարանական ընտրությունները խորհրդարանում քաղաքական այն հարաբերակցության պահպանումը, որը սկզբնապես ձևավորվել է ընտրություններում ժողովրդի կամքի արտահայտման արդյունքում։ Հանձնաժողովի նախագահի տեղակալը հանձնաժողովի նախագահի բացակայության պարագայում է բոլոր լիազորությունները վերցնում իր վրա։ Կարելի է իհարկե գնալ այն ճանապարհով, որ հանձնաժողովի անդամներից որևէ մեկը, բայց այս դեպքում մշտականությունը կորչում է։ Երբ որ մենք գրում ենք առնվազն 1 նիստ լիագումար պետք է անցկացնի, ով է մեզ խանգարում այդ առնվազն մեկի դեպքում, եթե այդ անհրաժեշտությունը կա երրորդյա անել կամ 3 անգամ նիստ անել, այսինքն ձևակերպումները, որոնք գրած են, որևէ ձևով չի սահմանափակում։ Падգամավորներն անդրադարձան նաև խորհրդարանական լսումների, ազգային ժողովի խորհրդի, բյուջետային գրասենյակի, խմբակցությունների կողմից նախագահի թեկնածուի առաջադրման եւ մի շարք այլ հարցերի։ Խմբակցությունների մասով մենք տվել ենք մոդուլային առաջնահերթության իրավունք եւ արտահերթության իրավունք օրենսդրական նախաձեռնությանը։ Բնականաբար ենթադրում է, որ հիմնականում իրենց խմբակցության անդամների օրենսդրական նախաձեռնությանը երևի հիմնականում նաև քաղաքական փոքրամասնությանը, բայց այլ ընդհանուր ասել խմբակցությունը մերժման հիմքը հղումն է սահմանադրությամբ խմբակցությունը օրենսդրական նախաձեռնություն չունի։ Հարգելի գործընկերներ, այստեղ ոչ թե օրենսդրական նախաձեռնությանն է վերաբերում մեր առաջարկությանը, այլ արված падգամավորի կողմից արված օրենսդրական նախաձեռնությանը, նախաձեռնած օրենսդրական նախաձեռնության կարգավիճակին։ Բավականին մշուշոտ է բյուջետային գրասենյակի հետագա ճակատագիրը, որը խիստ կբարելավեր հատկապես բյուջետային գործընթացի, հատկապես ազգային ժողովի կողմից վերահսկողական գործառույթի իրականացման պարագայում։ Եթե առաջիկայում համոզվենք, որ իսկապես դա միայն խորհրդի միջոցով կարելի է լուծել, ես կարծում եմ որևէ բան մեզ չի խանգարում։ Երբ որ մենք ասում ենք խմբակցությունը օրենսդրական նախաձեռնության իրավունք չունի, իհարկե դա սահմանադրությամբ է, եւ մենք չենք կարող կանոնակարգում մեկ այլ ձևով գրել, բայց խմբակցությանը օրենքի նախագծի առաջնահերթություն տալը մենք գաղափարը ընդունել ենք, բայց այնպես պիտի անենք, որ սա չխանգարի մյուս առաջնահերթություններին, որ սա չխանգարի առանձին падգամավորի։ Եթե մենք առանձին падգամավորին այդ իրավունքը տալիս ենք, սա նշանակում է, որ խմբակցության յուրաքանչյուր падգամավոր կարող է դրանից օգտվել։ Բյուջետային գրասենյակի մասին ի սկզբանե մենք լրիվությամբ ընդունել ենք, եւ իսկապես մենք բոլորս էլ այդպես մի քիչ էլ ոգևորված ասել ենք, որ լավ կլինի, բայց մենք Հայաստանի մեր գործընկերների հետ ենք քննարկել, միջազգային այդպես փորձնել ենք ուսումնասիրել, տեսականորեն կարծես թե սա այդպես լուծում է առաջարկում, բայց առայժմ որևէ արդարացված տեսանելի փորձ չկա։ Դրա համար մենք ընդունել ենք երկրորդ տարբերակը։ Բյուջետային գրասենյակը էլի չեն բացառում, որ առաջիկայում գուցե 2020 թվականի խորհրդարանի համար ընդունելի լինի, բայց առայժմ մենք
փորձագիտական ծառայությունում հանձնաժողովի քննարկման ժամանակ էլ ենք ասել, ունենալու են գլխավոր մասնագետ բյուջետային գործընթացի մասով, որը կոնկրետ պատասխանատու է լինելու այս ոլորտի հարցերի պարզաբանման համար։ Արցախի հանրապետության ազգային ժողովի նոր կանոնակարգը նոր հայեցակարգ է առաջադրում խորհրդարանի հետագա գործունեության համար։ Կանոնակարգը ունիվերսալ փաստաթուղթ պիտի լինի բոլորի համար, բոլոր ժամանակների համար։